Հացարդու Խաչատրյանի զայրույթը հասկանում եմ։ Հասկանում եմ զայրույթը մի մարդու, որը գիտնական է, տնտեսագետ է, որն իր կյանքով է ապրել։ Ապրիլյանի ժամանակ այդ գիտությունն ու տնտեսությունը թողեց մի կողմ, հազարավոր ազատամարտիկների ու կամավորների հետ առաշտագծում է։ Հետո մի տան նույնիսկ դրան վստահեցին Շիրակի մարզը, ինքը գիտեր ոնց է աշխատում, բայց ինքը գիտեր, որ այս վարչապետ Նիկոլ Փաշինյանը ոչ չի կարողանում աշխատել, ու շատերը այդպես չդիմացան, այսօր էլ շատերը չեն դիմանում, այսօր էլ շատերը դիմում են, գրում, գրքում դուրս են գալիս, ու ամենակարևոր հայտարարություններից մեկը ԱԱՏ երկին պաշտոնակատարը, որը շատ խոշ տողատակերով հայտարարել, ասեց, գիտեք, այդ մարդը անկանխատեսելի է, այդ մարդը էքսենտրիկ է, վարկյանի տակ կարող է մեկի որոշումը փոխել, մեկին գործից անել, այդպես են որ ազգային ժողովում ազգորդ նախարարներ գործից ազատում, ազգորդ նախարարներ ազատում, և շարունակում է առաջին օրվանից իր սև ու սպիտակը, որից տեղյակ են պահում, այդ կառավարության ներկայացուցիչները, որ կոչ էին անում, գիտեք, առաջնագծից եկած ազատամարտիկներ, կամավորներ, հանգարդ չհավաքվեք, հիմա ասում են կառավարության շենքի դեմ 200-300 հոգի հավաքված է, և ով է գնացել, Նիկոլ Փաշինյանը, վերջապես իմացեք նրա տեղը, գնացել է իբր իրեն զորակցող կամավորների հետ հանդիպման, բայց ամոթ ունեցել, ամոթ, գոնե բոլորը գիտեն, գիտեն, Շիրակում արձրեք, Սիկվամիսարատը ոնց է կաչել, ֆորմատով են, որ ասեք գնացեք Երևան, մարդիկ արժանապատիվ են եղել, հրաժարվել են, Նիկոլ, գոնե առաջնագծում կանգնացի մուքո մի արա, մի արա, մի արա, հայրենիքը, գոնե չէ, արժեքը չգիտեի, բայց ով առաջնագիծ է եղել, բոլորինն է, դու գողացար հայրենիքը, դու գողացար այդ ազատամարտիկների պայքարի արդյունքը, դու գողացար Շուշին, Շուշին, այստեղ կանգնած չաչատերի, հարազատների, զավակների, եղբայրների, որոշների հայրենի պայքարով է եղել, ամեն մեկի անունով կարելի ասել, մեկի անունը տա, Իգոր Սարգսյան այստեղ է կանգնած, 50-նաց մարդ է, Շուշի ազատագրման մասնակից, Նիկոլ, ի տարբերություն քեզ, քո ԿՊ-ի մայիսին 2016-ին չի գնացել առաջնագիծ, առաջնագիծ էլ չէ, երրորդ գծում խրամատ փորելու չի գնացել, մայիսի չի գնացել, հետո մինչև հիմա գլուխ գովացել, ոնց որ գլուխ ես գովում, ապրիլի 2-ին է գնացել, ապրիլի 2-ին է գնացել, որ իր ազատագրած Շուշին իրենը մնա, ամեն մեկինը մնա, Նիկոլը, մայիսին գնացած, գլուխ գովացող Նիկոլը գովացավ է Շուշին,